Hi, my name is Rafi. Hello, my name is Dalia Atala. Բարև, ես Էրիկ Անթարանյանն եմ։ Իմ հետևում Արարատ Սարն է, մարդկության երկրորդ հնարավորություն տված խորհրդանիշը։ Արարատը հայերի հույսի, սիրո վերածնդի լեռն է։ Հենց այս տրամաբանությամբ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը Արարատը դարձրել է գտասրտություն քարոզող տեսահոլովակների խորհրդանիշը։ Կոչ է անում միանալ Արարատ Չելենջին ու լինել ավելի բարի աշխարհ կառուցողներից մեկը։ Բարև, ես Ռուբեն Վարդանյանն եմ, և սա իմ Արարատն է, մեր Արարատն է։ Ես հիմա այստեղ եմ, որտեղ անծանոթ մարդիկ 100 տարի առաջ փրկել են իմ պապի կյանքը, և ես շնորհակալ եմ նրանց։ Հուլիսի 19-ից առանց վերջնաժամկետի Ավրորան մարտահրավեր է նետում աշխարհին՝ երախտագիտության շղթա կառուցել աղքատության կրճատման, կարիքավորների կրթության և առողջապահության բարելավման նպատակով։ Մարդիկ տարբեր լեզուներով տեսաուղերձներ են պատրաստում, պատմում Ավրորա նախաձեռնության մասին ու տեղադրում համացանցում Արարատ Չելենջ հեշթեգով։ Այսօր դուք ինքներդ հնարավորություն ունեք փրկիչ դառնալու և երկրորդ հնարավորություն տալու բոլոր նրանց, ովքեր դրա կարիքն ամենից շատ ունեն։ Let's not wait for another flood. Եկեք չսպասենք մեկ այլ ջր հեղեղի, այլ եկեք միմյանց մասին հոգ տանենք հենց այսօրվանից։ Նշանակություն չունի, թե ինչպես դա կանենք, նույնիսկ 1 դոլարը կօգնի աջակցել ինչ-որ մեկին։ Դուք հասկանում եք, որ 1 դոլարը այսօր ոչ մեկիս կյանքը չի փոխելու, բայց սովորեցնել եւ քաջալերել եւ գալիք մեր սերունդներին, սովորեցնել իրենց կիսվել, մեկնել ձեռք եւ բարիություն գործել։ Սարյանի թանգարանն էլ 1 օր իր դռներն էր բացել բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում էին Արարատի ֆոնին իրենց հոլովակը նկարել։ Բիբլիական լեռը Սարյանի վրձնի տակ հաճախ է հայտնվել։ Եվ մեր մեջից կհանենք չարությունը, որպեսզի լցվի բարություն։ Հիշեմ այսօր Ավետիք Իսահակյանին, որը ասել է, հայ ժողովուրդը չկորավ մյուս 5 ժողովուրդների նման, որովհետև աչքի առաջ Արարատ ուներ։ Հասմիկ Արաքելյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։